Մայիսի 9-ին ժամը 19:30-ին Հովհաննես Թումանյանի անվան տիկնիկային թատրոնում տեղի կունենա հայ զինվորին նվիրված բարեգործական համերգ, որի ողջ հասույթը կտրամադրվի Արցախի քարորյա պատերազմում ծանր վիրավորում ստացած ժամկետային զինծառայող 19-ամյա Ռուբեն Արաքելյանին։ Այդ մասին մենք այսօր կզրուցենք մեր սիրելի հյուրերի հետ, շտապում եմ ներկայացնել երգիչ Անդրես Սիմոնյան, բարև Անդրե, երգչուհի Սոնա Ռուբենյան, բարև Սոնա, ինչպես նաև դերասան երգիչ Հայկ Պետրոսյան, բարև Հայկ։ Բարև ձեզ, երեխեք։ Կարծես թե տխուր, բայց ինչ որտեղ նաև ուրախ առիթով ենք հավաքվել, որովհետև այս նախաձեռնությունը շատ լավ նախաձեռնություն է, մի փոքր խոսեք ու մոտ է մտահղացումը եղել, ինչպես եք հավաքվել եւ որոշել այս ամենը անել։ Բոլորս էլ ուզում ենք մի բան արած լինենք, քանի որ մի հատ վատ տենդենս կա, որ ժողովրդի մոտ եթե վիրտուալ աշխարհում մի կոմենտ են թողնում կամ արտահայտվում են, իրենց թվում է, որ իրենց բարձկը մատուցել են հայ զինվորին, բայց մենք ուզում ենք իսկապես մի բան անել եւ Հայկը ասաց, արեք այսպես մի բան անենք, ինքը ներկայացումներ ուներ, ասաց ինքը ֆորմատը կփոխի եւ կհրավիրի մեզ որպես իր մտերիմ ընկերներ, Beautified Project, Սոնա Ռուբենյան, Նարինեն, Սևակ Ամրոյան, Այդքան բան։ Այդքան, չէ՞, Նարինե Դովլաթյանը եւ Սևակ Ամրոյանը նաեւ։ Այո, բոլորս միասին հավաքվել ենք այս համերգը կազմակերպել ենք եւ ամեն մեկս կատարելու ենք 3-4 երգ եւ բոլորին հրավիրում ենք, որ մասնակցեն, քանի որ ամեն մի տոմսի գումարը ուղի գնալու է վիրավոր զինվոր Ռուբեն Արաքելյանին։ Այո, սա այն դեպքն է, երբ մարդը կարող է տալ գումար, իմանալ, որ դա գնում է ճիշտ նպատակակետին եւ նաեւ ստանալ հաճույք ձեր երգեցողությունից, ինչ երգեր են ներդրված, ինչ ֆորմատով եք ունենալու։ Երգեմ 2-3 երգ, հա, Անդրեի հետ մեր դուետը, Beautified Yet։ Բացեմ գաղտնիկներ, ասեմ, ինչ երգ։ Լավ, էլ ի՞նչ մի գաղտնիկ ասա։ Չէ, ուղղակի ընդհանուր թեմատիկա կա, չգիտեմ։ Կերգեմ Արշալույսեր երգը, կորած զինվորի մասին, կերգեմ Արմեն Սմբատյանի Հայաստան երգը եւ այդպես շարունակ։ Շատ լավ։ Դու ինչ ես ասելու։ Ես ասեմ, որ Արշալույսը Սոնան երգելու ակապելա առանց երաժշտական ուղեկցության, իսկ ես շատ ավելի ազդեցիկ կլինի։ Ճիշտ ասած, ես դեռ մի 1-2 երգի առումով կամուկացի մեջ եմ, վերջնական կորոշեմ, բայց դրա ժամանակը դեռ կա։ Մենք որոշեցինք նախ ուզում հասույթի մասին ասել, որոշեցինք հասույթը կոնկրետ, ասում եմ, տանենք արձեր ընտանք, ոչ թե հաշվին փոխանցենք, որտեղ այսօր նաև խոսակցություններ կան, որ մարդիկ ինչ-որ գումարներ են փոխանցում եւ ինչ-որ տեղ չի հասնում, այսպես ասած, անվստահություն է, թե չէ, բայց ինչ-որ տես թեմաներ կա, դրա համար որոշեցինք, եւ նաեւ որոշեցինք վիրավորված զինծառայողի օգնել, որովհետեւ զոհվածների ընտանիքների նկատմամբ բավական ուշադրություն կա։ Ճիշտն է, որոշեցինք մեկ էլ այս ուղությամբ աշխատել։ Բայց չեք մտածում, որ հակառակն է կարող լինել, այսինքն մեկ հոգու ընտրելով մնացածը։ Չէ, սա, տեսեք, սա մի կարևոր հանգամանք կա, սա մենք առաջինն ենք անում, մայիսի 9-ին 19:30 տիկնիկային թատրոնում։ Բայց շատ կուզենք, այսպես է նախատեսված, որ սա ոչ թե համերգ է, որ եկեք մենք համերգ ենք տալիս, սա համերգ ակցիա է, որ մենք շատ կուզենք, որ լինի շարունակական եւ ոչ միայն ձեր կողմից։ Այո, ես շատ կուզեի այսպես լինի, որ անդա թիմը թարմացնելով մենք նոր ռեպերտուարով, նոր ծրագրով ամեն անգամ հանդես գանք, հանդիսատեսին բերենք եւ ամեն մի համերգի հասույթը կուղղվի ինչ-որ միտեղ օգնության։ Բայց սա պարտադիր պետք է լինի շարունակական բնույթի պրոյեկտ, որովհետեւ այնպես չի, որ մի հատ համերգ տանք, դե վсё, մենք մեր անելիք արեցինք, քաշվենք մի կողմ։ Ցավոք սրտի այսօր Հայաստանը թևակոխել է մի փուլ, որ ոնց է, դե ապրիլի 2-ին արտացանք, միտսակ ուրիշ երկրում ուրիշ մարդ դարձած, ամեն ինչ փոխվեց։ Այդ մենք ենք փոխվել։ Էլ դե գոնե մենք փոխվել ենք։ Էլ իրավունք չունենք միտսակ ուրիշ ձև, հին ձևերով ապրել։ Մենք պետք է արդեն ամեն վարքյանը ապրենք այդ մասին մտածելով, միմյանց իրար կողք լինելով։ Դրա համար ես շատ կուզեի, որ հաջողությամբ սակվի այս նախագիծը եւ լինի անպայման շարունակական։ Իսկ ով է ձեր ադմինիստրատորը, կներեք էլ այդ հարցի համար։ Մենք բոլորս, քանի որ մեր համերգներով զբաղվել ենք մեր գործերով, մեր ուղղակի համերգը ունի այսպես թե այնպես ինչ որ ծախսել, որ չեք կարա չանեք, հա, արդա է բան եւ այլ, ասենք դուրս է գալի ամեն ինչ, ինչ որ մի կլոր գումար գոնեք ստացվի։ Այդ պետք է շնորհակալություն հայտնենք նաեւ տեխնիկային թատրոնին, որ շատ մաճելի գներով հատկացել է սիմվոլիկ ուղղակի լույսը փագելու եւ նաեւ այն մարդիկ, որ հնչյունային տեխնիկայով են օգնում, նաեւ անվճար են գալի օգնում մեզ անենք եւ բոլորին շատ շնորհակալ ենք, որտեղ ինչքան մարդիկ զեղչով աշխատեն մեզ հետ, այդքան շատ գումար կհայտարարվի։ Իհարկե։ Իրենց կողմից էլ է բարեգործությունը։ Ամեն մեկը իր լոման ունի։
De ինչ կարծում եմ հեռուստատողին եւս մեկ անգամ պետք է հիշեցնել, որ մայիսի 9-ին, ժամը 19:30-ին Հովհաննես Թումանյանի անվան տիկնիկային թատրոնում տեղի կունենա հայ զինվորին նվիրված բարեկորցական այս համերգը, որի նախաձեռնողները մեր այսօրվա հյուրերն են, եկեք խոսենք տոմսերից, որքան է արժեքը, որտեղից կարող են ձեռք բերել, որովհետեւ մեզ հիմա դիտում է բազմաթիվ հեռուստատողներ, ովքեր կցանկանան կարծում եմ իրենց լուման ներդնել այդ բարեկորցին։ Այո, տոմսերը մի գին են բոլորը 3000 դրամ։ Շատ արագ սպառվում են, այնպես որ եթե ցանկություն կա մասնակցելու համեցեք եւ Հայկ դու համարն էլ։ Հեռախոսը համարն է 094-44-70-80։ 094-44-70-80։ Մենք տեսնում ենք նաեւ մեր էկրաններին հեռախոս համարը, իսկ հետաքրքիր է, համերգից հետո կամ ընթացքում լինելու են նաեւ այլ արկղիկներ, որոնք էլի ավելացնելու են հանգանակություն կամ բան թե չէ։ Մարդիկ գրում են մեզ, որ մենք էլ ենք ուզում օգնենք տարբեր երկիչերկչույներ եւ մենք իրենց ասում ենք, որ Հայկը փորձում է սա շարունակական դարձնի եւ կլինեն էլի համերգներ եւ իրանք էլ շանսը կունենան մասնակցելու եւ օգնելու հայերին։ Դրանք իսկ կա այդպես ինչ-որ կոնկրետ գումար, որ պետք է անպայման հավաքվի, թե ինչքան լինի լավը։ Դեպեսեք տեխնիկային դահլիճում ես համերգներ անդրադնել ունեցել եմ բազմիցս, մոտավոր պատկերացում կա, ասենք եթե անշնակ լինի։ Այդ տղային, այդ կոնկրետ զինվորին, որ ասենք ինչ-որ կա գումար, որ այդքան է պետք, թե ուղղակի պետք։ Չէ, այնպես բան չկա, ասենք X գումարը պետք, ինչքանով մենք կարողանանք հաստատ մեր տվածից ավելի շատ է պետք գալու։ Սոնա, քեզ ինչ է թվում, առհասարակ ինչ են տալիս մեր նման նախաձեռնությունները, որքանով է մեր հայազգար պատրաստ։ Ես որտեղ գիտես բարեգործության իմաստը մեր օլիգարխները այնքան են փչացրել, որպես այդպեսին, հա, այնքան զզվելի է այդ խոսքը դարձել մեզ համար արդեն։ Դե մենք հասկանում ենք դա ինչ է իրականում, հա։ Տակը ինչա թաքնված։ Այո, տակը ինչա թաքնված եւ այլն, հարամը լեն փողը, որ դու կերակ, խոսքը դրա մասին ինչի։ Մեզ համար ինչ է տալ իրականում, մենք կարող ենք դա վերածնել այդ գաղափարը որպես այդպեսին, հա։ Իհարկե, ամեն մեկս մեզ համար, մեր խղճի հանգստության համար, մեր հոգու հանգստության համար շատ բան չենք կարողանել։ Մեզնից հասնում է միասնական լինել, այս պահին գոնե, հենց այս պահին էլ գնդակոծվում է սահմանը։ Հենց այս պահին էլ անձնական շահը մի ամիս գոնե, Աստված տա մի ամիս տևի, մի ամիս մի կողմ դնել ու միանալ ու զինվորի կողքին լինել։ Դա ուղղակի բարեր չեն հնչում, էլի։ Միանալ ու զինվորի կողքին լինել, ինչով որ կկարողանա։ Վատ լուրեր ունեմ ձեզ համար։ Մի ամսում դա ամեն ինչը չի բացնի, մենք հարկադրված ենք այդպես ապրել դարեր։ Ապրել ենք եւ պիտի ապրենք։ Ուղղակի եթե իսկապես լինենք միասին եւ ուրիշի ցավից, այսպես ասած, չօգտվենք եւ այդ ցավը բաժանենք բոլորս մեր մեջ 10 միլիոնին, այսքան ցավ կհասնի։ Եվ չեն կզգա այդ ցավը։ Միայն դրա մեջ է, ուրիշ փրկություն չունենք։ Բարձր է, որ ընդհանուրն է ավելացնենք, բայց եթե այսօր մենք մտածենք դրական ուղղությամբ եւ ամեն մեկս մեր խղճի առաջ, ինչպես նշեց Սոնան, գուցե ինչ որ մի բան գնալով ավելի փոխվի, արի լավատեսորեն մոտենանք այս ամենին։ Լավատեսորեն ենք մտնում։ Սոնա, կուզենայի հարց սուղեն քո նոր տեսահոլովակի հետ կապված, վերջերս է մայրիկը վերնագիրը, եթե չեմ սխալվում, եւ այն առանձնացել է քո բոլոր մնացած տեսահոլովակներից, կարծում եմ մի փոքր խոսիր, որպեսզի հեռուստատողին պարզ դառնա, որովհետեւ շատերի մոտ հարց առաջացել, իրական մայրերն են, ոչ։ Երկը ստեղծվել է դեռ անցյալ տարվա սեպտեմբերից, մեր ընկերներից մեկի մայրիկի ծննդյան արարողությանը երկը այդպես ինքը նվիրեց։ Երաժշտությունը գրել եմ ես, խոսքերը Ավետինն են, Ավետ Բարսեղյանինն են, գործիքավոր Մարեցնիկը, Եգիբյան, եւ այդպես երգի խոսքերը այնպիսին են, որ վերաբերվում են յուրաքանչյուր հայ մոր, ով ինչպես գիտենք իր ամբողջ կյանքը, օրորոցից երեխայի սկսած, նվիրում է կյանքը, կարիերան, նվիրում է երեխային։ Ու խոսքերը հենց դրա մասին են։ Երբեմն ասում են հայ մայր, այդպիսի հասկացողություն չկա, բայց ես ինքս կարող եմ ասել, որ այդպիսի հասկացողություն կա եւ հայ մայրը շատ այլ ազգերի մայրերից տարբերվում է։ Եվ այսպես որոշել էինք, որ ստեղծվեր մի տեսահոլովակ գեղեցիկ, որը որ ապրիլի 7-ին կնվիրվեր բոլոր մայրերին։ Բայց ապրիլի 1-ին արդեն նկարահանումների շատ սեղմ ժամանակում էինք որոշել նկարահանել, բայց ապրիլի 1-ին, որ արթնացանք, տեսանք ինչ է կատարվում, կյանքից ես հիասթափում, էլուր մնաց տեսահոլովակ նկարահանես, սիրուն շորերով կանգնես, այդ անիմաստ է դառնում այդ ամեն ինչը։ Դրա համար ամսի 3-ին որոշեցի, որ ես երգը ուզում եմ նվիրել հերոս ծնող հայ մայրերին, ոչ թե զոհված զինվորների մայրերին, այլ հերոսների մայրերին, որովհետև այս պահին սահմանում կանգնած ամեն մի տղա, ամեն մի հերոս մոր տղա,
հերոսները նրանք բոլորը, ովքեր հենց հիմա էլ կյանքի մահու կռիվ են տալիս։ Մեր մոտ հիմա Երևանին վտանգ Աստված մեր հետ է, վտանգ չի սպառնում, բայց մենք չենք պատկերացնում այնտեղ ինչ է կատարվում։ Ես վատ ուրեր ունեմ դես համար, Երևանն էլ է սպառնում, որովհետև եթե, այսինքն, այդ գոտին կամաց-կամաց մոտենա, կսպառնա նաև Երևանին։ Եվ ես տարբերություն չեմ դնում Երևանի եւ Ստեփանակերտի միջեւ։ Նույն հասեն, նույն քաղաքներն են։ Դրանից լավ չի լինի, որ վայն դե գնդակոծից ստեղ չէ։ Այդպես ապրել այլևս հնարավոր չի։ Մարդ, այստեղ ապրող մարդկանց հանգստության մասին, գոնե այս պահին պետք է այդ անձնական շահը, անձնական էգոիզմը դնել մի կողմ եւ մտածել համընդհանուր շահի մասին։ Եվ այդպես որոշեցինք 90-ականներից սկսած միջև հիմա, միջև 2014 թվականին Ազատ Ասոյանը զոհված, Արմեն Հովանիսյանը, նրանց մայրերը նույնպես կան, ու որոշեցի ես երգը նվիրել հենց նրանց։ Այս ալվակում 13-14 մայրեր են, ովքեր հենց 90-ականներից միջև վերջերս զոհված հերոսների մայրերն են։ Սոնա, ռեժիսորը Արմենն է Փիրիմասի, դժվար չէր համոզել մայրերին, իրենց իրական այսպես ասած ողբը ցույց տալ։ Գիտեք, մայրերը ճիշտ է սևազ գեստ էին, բայց այդ մայրերի մեջ այնքան լույս կա, այնքան ապագայի տեսլական կա իրենց աչքերի մեջ, որ ուղակի եթե նրանք եկել են այդ օրը նկարահանման, եթե նրանք դեռ ապրում են, եթե Մանուշակ Ասոյանը ունենում է Ազատից հետո զավակ Նարեկին, ուրեմն մենք պետք է ապրենք ու պետք է առաջ գնանք։ Այդ լավատեսությամբ էլ վերջում տեսալովակը վերջանում է Նարեկին գրկած, ես այդպես է վերջանում։ Ու հենց Նարեկը մեզ ստիպեց բոլորիս ապացուցել, որ կյանքը պիտի շարունակվի ու մենք պիտի ուժեղ լինենք։ Ես կարող եմ միայն ասել բրավո, որովհետև ձեր նման, ձեր տեսակի երիտասարդ երգիչների, ստեղծագործ մարդկանց շնորհիվ է, որ մենք ինչ-որ շունչ ու շարժ ենք զգում, որ դեռ կա լույս։ Ես նաև վատ լուր ուրեմ մեր իշխանավորներին, սիրելիներս, այս 25 տարվա ընթացքում ծնվեց մի ինչ-որ անկառավարելի եւ անղեկավարելի երիտասարդություն, որը շատ մեծ խնդիրներ կստեղծի բոլոր նրանց համար, ովքեր որ աչքերը փակել եւ նստել են տակուկ-տակուկ, բա։ Այս պահին մեր եթերում տեսալովակի պրեմիերա Սոնա Ռուբենյան մայրիկ, դիտենք, որից հետո կշարունակենք։ Դիտենք։ Սոնա Ռուբենյան մայրիկ, կարծում իսկապես այն եզակի տեսալովակներից, որ շատ անկեղծ է եւ հուզիչ։ Շնորհակալություն Սոնա եւ ամբողջ աշխատանքային այդ փուլին, չգիտեմ, եւ բոլոր մայրերին, ովքեր ծնում են հերոսներ։ Իսկ ես հիշեցնեմ, որ մայիսի 9-ին, ժամը 19:30-ին Հովհաննես Թումանյանի անվան տիկնիկային թատրոնում տեղի կունենա հայ զինվորին նվիրված բարեգործական համերգ։ Եթե դուք ձեզ համարում եք բարի մարդ, եթե դուք ուզում եք անել բարեգործություն, կարող եք գնալ վայելել լավ բարձրակարգ որակյալ երաժշտություն հիանալի երգիչների հետ եւ դրանով նույնիսկ անել բարի գործ։ Տոմսերի արժեքը ընդամենը 3000 դրամ է։ Հեռախոսահամարները տեսնում եք մեր էկրանին, եւս մեկ անգամ բանավոր ասեմ 094 44 70 80։ Թեպետ հիշեցնեմ, ու կարիք էլ չկա, որ բոլորս հիշում ենք, թե մայիսի 9-ը ինչ օր է, դա մեծ հայրենական պատերազմի մեր հաղթանակն է եւ նաեւ Շուշիի ազատագրումը։ Ազատագրման օրն է։ Ես հիշեցնեմ, մեր հյուրերն էին մեր լավ ընկերները, տաղանդավոր մարդիկ, երգիչ Անդրե Սիմոնյանը, երգչուհի Սոնա Ռուբենյանը եւ դերասան երգիչ Հայկ Պետրոսյանը։ Շնորհակալ ենք ձեզ եւ ես մեկ խոսք իհարկե։ Նաեւ բացի մեզանից համերգի մասնակցելու են Սևակամրյան, Սևա Կամրյանը եւ Նարինե Դովլացյան։ Նարինե Դովլացյան, Սևա Կամրյան, այսինքն հոգին համախմբվել են մի բարի գործանելու, եթե յուրաքանչյուր երգիչ, ոչ միայն երգիչ, դերասան եւ մնացած բոլոր մարդիկ, ովքեր իրենց մասնակցությունների մեջ փորձեն ինչ որ լումա ներդնել, մենք կարող ենք լինել միասնական եւ կարող ենք օգնել շատ-շատ ընտանիքներին։ Սա ընդամենը քայլեր են, որ արվում են եւ հույս ունենք, որ կլինեն շարունակական։ Բացի այդ քայլերը մեզ բոլորիս մոտեցնում են անկախ կուսակցական պատկանելիության, սոցիալական վիճակից, մենք հասկանում ենք, որ մենք բոլորս մի օրգանիզմ ենք։ Ձեզ շատ շնորհակալ ենք զրույցի համար եւ անկեղծության համար։ Իսկ մեր եթերում կոմերցիոն դադարեց։ Այսինքն գովազդել։